Մամի, ես էլ այն սիրում եմ, ու եթե մեկը կա, որ ես կյանքս պիտի կապեմ, այդ Էլան պետք է լինի։ Իսկ անցյալդ։ Լավ, ես տենց էլ չհասկացա, թե դա ինչ ունի մետ չպարզած։ Կամ այդ ինչ գաղտնիքի մասին է խոսքը, որ մերս է ասել։ Էլի դու եկար, ամեն ինչ խառնվեց իրար, մինչև քո գալը հանգիստ ապրում էինք։ Տղա, ալեմ այդ լեզու չափավորի, չափավորի ասեցի։ Զզվում եմ ձեզնից, զզվում։ Ոնց թե բլեյմ իրենք են տնից դուրս արել։ Հա պապ, հիմա չգիտեմ ինչ անեմ, ոնց գտնեմ Էլային։ Նարեկ, դու հիմա հանգիստ մնում ես տանը։ Էմիլն անկառավարելի ա դարձել։ Երեխայա սիրահարվել ա, գլուխը կորցրել ա։ Մյուս կողմից էլ այդ աղջիկը հղի։ Եկա Էշա, թող մտածեր ինչ էր անում։ Ես ինչքան փորձում էի չխոսեմ, որ քեզ ցավ չպատճառեմ, սրտից դարձ չլինի, ես գտածոն առիթավորվեց, ինքը գնացել ա հիվանդանոց ու կեղծել ա ԴՆԹ-ի պատասխանները, որ փողերը վայլի, հոբարայիրիկ։ Մոխրոտի երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։